2024 թվական Ինչպես ճիշտ դնել նպատակ Մարդիկ դիտում էին աստղերը և փորձում էին հասկանալ, թե ինչ է կատարվում երկնքում, և դա պատճառ դարձավ մեծ թվով գիտությունների առաջացման։ Հենց աստղերի դիտումն էր, որ մարդկությանը թույլ տվեց հասկանալ, թե ինչպես է աշխատում այս աշխարհը, ինչպես է աշխատում տիեզերքը, հասկանալ, թե ինչ տեղ ենք զբաղեցնում մենք այս աշխարհում։ Թվագիտության մեջ ենթադրվում է, որ յուրաքանչյուր մոլորակ էներգիա է, և հետևաբար, երբ առաջանում է ինչ-որ կապ մոլորակներից մեկի հետ, աստղաբանները կարծում են, որ մենք մտնում ենք ինչ-որ որոշ էներգիաների գոտի։ Օրինակ այժմ 2024 թվականը համարվում է կարմայի տարի։ Ինչու՞։ Քանի որ կարմայի խորհրդանիշը 8-ն է, իսկ 2 գումարած 0 գումարած 2 գումարած 4 հավասար է 8։ Եթե մարդիկ մտածեն կարմայի մասին, ապա գուցե գիտակցեն, թե իրենց վաղվա կյանքում ինչ տեղ է զբաղեցնում իրենց այսօրվա գործողությունները և իրենց երեկվա որոշումները։ Հիշեցնեմ, որ կարման կանխավորոշվածություն չէ, կարման պատասխանատվություն է սեփական ճակատագրի համար։ Կարման համընդհանուր փոխկապվածության համընդհանուր արդարության օրենք է։ Յուրաքանչյուր կյանքում, ինչպես հավատում էին մեր նախնիները, կան մի շարք կանոններ, որոնք պետք է պահպանվեն գործողություններով։ Եթե դրանց հետևում են, ապա մարդիկ կուտակում են դրական էներգիա, իսկ եթե չեն հետևում, ապա կուտակում են բացասական կարմա։ Սեփական որոշումների համար պատասխանատվություն ստանձնելը շատ օգտակար է, և ձեր դրական որոշումները, ձեր երախտագիտությունը աշխարհին, ձեր բարի գործերը օգտակար կլինեն ձեր համար։ Իսկ օրենքների պահպանումը, որոնք մենք անվանում ենք կարմայական, կօգնի մեզ կանխել մեր անհամաձայնությունը այս աշխարհի հետ և ձեր վատ արարքների համար հետագայում կբերի ձեզ դժբախտություն կամ ձախողում։ Դա իմանալը շատ օգտակար է։ Ես շատ զգույշ եմ աստղաբանական կանխատեսումների նկատմամբ։ Ես աստղաբանական կանխատեսումները կբաժանեի երկու տեսակի՝ կանխատեսումների առաջին մոտեցումը և ձեզ ասում են, թե ինչ է տեղի ունենալու ձեր հետ։ Առաջին մոտեցումը կարող է օգտագործվել մարդկանց ծրագրավորման համար, ուստի ես կարծում եմ, որ դա ճիշտ չէ։ Իսկ ահա կանխատեսումների երկրորդ տեսակը, երբ ձեզ խորհուրդ է տրվում ինչ-որ բանի վրա ուշադրություն դարձնել, ավելի շատ հոգ տանել մտերիմների մասին, հետևել ինչ-որ օրենքների, զգույշ լինել փողի նկատմամբ, ավելի ուշադիր լինել ծնողների նկատմամբ, այսօր քաղաքավարի լինել, ուշադիր լինել ճանապարհին։ Սրանք օգտակար խորհուրդներ են։ Մարդը չի կարող անմիջապես սովորել և վերահսկել ամեն ինչ միանգամից, բայց այն, որ այսօր խորհուրդ է տրվում կենտրոնանալ ինչ-որ բանի վրա, դա կարող է օգնել։ Նման աստղաբանական կանխատեսումներին կարելի է դրական վերաբերվել։ Մարդը համակերպվում է այն փաստի հետ, որ այսօր ուշադիր կլինի։ Մարդը չի կարող անմիջապես ծանոթանալ բոլոր օրենքներին։ Խորհուրդ է տրվում այսօր ուշադրություն դարձնել ինչ-որ օրենքի, վաղը մյուսի, երրորդ օրը մյուսի։ Սա լավ միջոց է ուսումնասիրել օրենքները, այն օրինաչափությունները, որոնցով կառուցված է այս աշխարհը։ 24 թվականը նաև նահանջի տարի է։ Հիշեցնեմ, թե որտեղից է առաջացել նահանջ տերմինը։ Լատիներենից bes sectus վեցյակի կրկնություն է։ Երբ մենք համերգի ժամանակ գոռում ենք bis, խնդրում ենք կրկնել, իսկ bes sectus-ը 2/6 է։ Նահանջ տարում 366 օր է։ Յուրաքանչյուր 4 տարին նահանջ տարի է։ Արևելյան փիլիսոփայության մեջ 4-ը համարվում է վատ թիվ։ Եվ ով հավատում է այս մտքին, հավատում է այս խորհրդանշին, ենթադրում է, որ այս տարի չի կարելի ամուսնալուծվել կամ ամուսնանալ, երեխաներ ունենալ,
նվիրել կամ վաճառել ձեր ընտանի կենդանիներին, տեղափոխվել, փոխել ձեր աշխատանքը։ Սա, իհարկե, ճիշտ չէ, դա խավարամտություն է։ Բայց այն, որ կարմայի տարում անհրաժեշտ է վերլուծել այն, ինչ դուք արել եք վերջին 9 տարիների ընթացքում, օգտակար է ընդհանրապես ամեն տարի անել։ Այն, ինչ պետք է պլանավորել, նպատակներ դնել, լսել ինքներս մեզ, զբաղվել հոգևոր աճով, դա հրաշալի է, երբ մենք այդ ամենը անենք։ Այն, ինչ խորհուրդ է տրվում 24 թվականին, շնորհակալություն հայտնել, գիտակցվածություն ցուցաբերել, հրաշալի է։ Այն, որ խորհուրդ է տրվում 2024 թվականին շնորհակալություն հայտնել ու զգալ այդ զգացումը և ցուցաբերել այդ զգացումը, հրաշալի է։ Այն, որ 24 թվականին խորհուրդ է տրվում ներել, բաց թողնել բացասականը, ես կարծում եմ, որ դա շատ օգտակար է։ Այն փաստը, որ 24 թվականին խորհուրդ է տրվում ավելի շատ սեր ցուցաբերել հարազատների նկատմամբ, ավելի շատ հոգ տանել նրանց մասին, նույնպես հրաշալի է, և այն փաստը, որ 24 թվականին խորհուրդ է տրվում ավելի շատ զբաղվել մեդիտացիաներով, թող դա բացատրվի չակրաների բացմամբ։ Մեդիտացիայի ամենօրյա պրակտիկան մարդուն սովորեցնում է շատ ավելի արագ և խորը սուզվել այսպես կոչված ուղեղի այնպիսի վիճակի, որում մարդը ի վիճակի է լսել իր մտքերը, իր գաղափարները, իր զգացմունքները, զգալ այն, ինչ ուզում է, լսել իր նպատակները և ստեղծագործել։ Մեդիտացիան օգնում է մարդուն հասկանալ, թե ինչ է կատարվում և ինչպես է այն գործում։ Իսկ եթե մեդիտացիան կօգնի հաղորդակցվել բնության հետ, կենդանիների հետ շփմանը, ավելի հաճախ լինելը ծովի ափին, դիտել ալիքներին կամ նստել խարույկի մոտ, այդ ամենը հրաշալի է։ Հետևաբար, աստղաբանների նման առաջարկությունները ինձ օգտակար են թվում։ Եկեք լսենք, բայց հիշենք, որ ճակատագիրը ձեր ձեռքերում է, և եթե ինչ-որ դեպքերում դա այդպես չէ, ապա այդպես մտածելը օգտակար է։ 2024 թվականին մաղթում եմ ձեզ ավելի շատ սիրել, ավելի հաճախ ներել, ավելի շատ շնորհակալություն հայտնել և փորձել գտնել ձեր նպատակները, գիտակցել ձեր սեփական իմաստները և գտնել ձեր սեփական դերը այս աշխարհում։ Հաջողություն և իմաստություն ձեզ նոր տարում։ Ես արդեն ասել եմ, որ մեր երկիր մոլորակը ունի խոցելիության կետեր, որը դեկտեմբերի վերջ, հունվարի սկիզբ ժամանակահատվածն է, այսինքն դա մեկ տարվա ծրագրերի կազմելու կետն է։ Ուստի հիմա կսովորենք ճիշտ կազմել ծրագրեր։ Շատերը ինչ-որ նպատակներ ունեին և ունեն։ Ինչպես ճիշտ նպատակներ կազմել։ Ինչպես ճիշտ գրել նպատակները։ Գրել դրանք ցուցակով, թե առանձին։ Արժե՞ արդյոք նպատակներ գրել։ Փորձենք պարզել այս հարցերը։ Նպատակների ցանկը պետք է մեկ բանի համար։ Դրանք պատկերների վերածելու համար։ Բանը նրանումն է, որ մեր դրդապատճառները, առողջությունը, հիշողությունը, ուշադրությունը, տաղանդները, կարողությունները ղեկավարվում են անգիտակցականի կողմից։ Անգիտակցականը փոքր երեխա է և իրականում դեռ չի կարողանում կարդալ գրել։ Անհնար է ինքներդ ձեզ թվերով մոտիվացնել։ Մի մարդ խորհրդատուի խորհրդով թվերով նպատակ է դնում։ Որոշ ժամանակ անց $1 միլիոն նրա դիմաց էր, բայց նա կորցրեց ընտանիքը, երեխաները չեն շփվում նրա հետ, բոլոր ընկերները վիճել էին նրա հետ, նրա մոտ հայտնաբերվել է 3-րդ աստիճանի ուռուցք և շուտով նրան բանտ են նստեցնելու։ Նա հասկացավ, որ այս խորհրդատուն վատն է։ Մարդուն խորհուրդ չեն տալիս նպատակ դնել թվերով։ Ընկերությունը կարող է նպատակ դնել թվերով, այսինքն կապիտալի շրջանառություն, շահույթ, իսկ մարդը պետք է նպատակ դնի այլ կերպ։ Չի կարելի երազել $1 միլիոն մասին, բայց այդ 1 միլիոնն ինքնուրույն կգա
Եթե երազում եք ծովի ափին գտնվող տան մասին, որն արժե $1 միլիոն, տուն, երազանքներ, նպատակներ, դրանք բոլորը կգան, եթե իրականանան 3 հանգամանք։ Առաջինը, երբ մարդը արժանի է դրան, այսինքն երբ նա բավականաչափ տվեց աշխարհին, իսկ աշխարհը նրան կվերադարձնի այն, ինչին արժանի է։ Եթե ես միլիոնի օգուտ տամ աշխարհին, ապա ես աշխարհից միլիոն, միգուցե նույնիսկ մի քիչ ավելին կստանամ։ Սա հավասարակշռության օրենքն է։ Այս օրենքով պարզ է, թե ինչ կլինի այն մարդու հետ, ով վերցնում է ուրիշինը և փոխարենը բավականաչափ չի տալիս։ Երկրորդը, երբ մարդը պատրաստ է դրան։ Եվ երրորդը, երբ մարդը պատրաստվում է ճիշտ օգտվել դրանից։ Ճիշտ օգտվել նշանակում է օգտվել ձեր համար։ Վերջերս տաքսիում վարորդի հետ խոսեցինք կյանքի մասին։ Նա վերջերս ստիպված տունը թողել և դուրս է եկել և ընտանիքի հետ ապրում է Երևանում։ Երկրի ղեկավարները տնով չեն օգնում։ Նա երազում է տան մասին և ասաց հետևյալ բառերը. «Ես ինձ համար ոչինչ չեմ ուզում, ես երեխաների համար տուն եմ ուզում, իսկ երեխաները դեռ փոքր են»։ Ինչ եք կարծում, այս մարդը տուն կունենա։ Եթե կունենա, ապա մեծ դժվարությամբ։ Ես նրան խորհուրդ տվեցի պատկերացնել, իբր նա արդեն տուն ունի։ Պատկերացնել այդ տունը և պատկերացնել, թե ինչպես է նա ապրում այդ տանը, և ընտելանալ այդ պատկերին։ Եվ այստեղ շատ կարևոր է զգալ այդ պատկերը։ Եթե մեքենա եք վարում, ապա չեք կարող անընդհատ մտածել վթարի մասին, կամ որ կընկնեք փոսը։ Այդ դեպքում դուք անպայման կընկնեք փոսը։ Եթե մարդը եկել է բժշկի և իրեն հիվանդ է համարում, ապա նա հիվանդության կողմն է։ Իսկ եթե նա իրեն առողջ է համարում, բայց ժամանակավորապես իրեն վատ է զգում, ապա բժշկի կողմն է, ով ցանկանում է բուժել նրան։ Չի կարելի մտածել խնդրի կատեգորիաներով։ Եթե դուք չունեք երջանկության պատկեր, չկա պատկեր, ուր ուզում եք գնալ, ապա ձեզ օգնել հնարավոր չի։ Չի կարելի ինչ-որ տեղից գնալ։ Կարող եք միայն ինչ-որ տեղ գնալ։ Սխալ է մտածել խնդրի ներկա վիճակի կատեգորիաներում։ Պետք է մտածել լուծման կատեգորիաներում։ Սա շատ կարևոր է, քանի որ շատերը ուզում են ինչ-որ տեղից փախչել։ Շատերն ուզում են ազատվել ինչ-որ բանից։ Բայց ինչպես երազել, ինչ է երջանկությունը ձեր համար։ Դուք ծնվել եք, որպեսզի երջանիկ լինեք, և ինչպես եք պատկերացնում այդ երջանկությունը։ Ինչ-որ մեկը ցանկանում է, որ իրեն ձեռքերի վրա տանեն։ Ինչ-որ մեկը ցանկանում է շատ ճանապարհորդել սիրելիի հետ։ Ինչ-որ մեկը ցանկանում է սիրելիի հետ ինչ-որ տեղ գնալ։ Ինչ-որ մեկը ցանկանում է արևայրուք ընդունել լողափում և երեխաները ջրի մեջ լողան։ Հիշեք ձեր մտապատկերները։ Անգիտակիցը մտածում է միայն պատկերներով և մոտիվացվում է միայն պատկերներով, ուստի կարելի է ցուցակ կազմել, բայց սա միջանկյալ փուլ է, որպեսզի կենտրոնանաք ձեր մտապատկերների վրա։ Ավելի լավ է պատկերացնել դրանք, նկարել և նկարը կախել պատին։ Այս նկարի կողքով անցնելիս կընտելանաք դրան։ Երբ դուք ընտելանաք պատկերին, դուք արդեն պատրաստ եք, բայց փողը չի գա, քանի դեռ պատրաստվում եք սխալ օգտագործել այն։ Այսպիսով կազմվում է հետևյալ սխեման. երբ արժանի եք, երբ պատրաստ եք, երբ պատրաստվում եք ճիշտ օգտագործել։ Շատ կարևոր է, թե ինչ երազանք ունեք։ Ձեր երազում դուք անպայման պետք է լինեք։ Անպայման պետք է լինի երազող եսը, որպես գլխավոր հերոս։ Անգիտակիցը փոքր երեխա է։ Փոքրիկ երեխան չի կարող պաղպաղակ ցանկանալ մեկ այլ երեխայի համար։ Տղամարդու փոքրիկ երեխան չի կարող ցանկանալ գեղեցկուհուն, որին նա սիրահարված է, իր հարևանին։ Այդպես չի լինում։ Անգիտակցականը բացարձակապես եսասեր է, ինչպես փոքր երեխան։
Նա խնձոր է ուզում իր համար, կամ ուզում է, կամ չի ուզում։ Իսկ եթե նա չի ուզում, նրան չի կարելի ստիպել բառերով։ Ինչ եմ զգում ես, ստանալով այն։ Ինչպես են մարդիկ վերաբերվում ինձ։ Ինչ եմ ես ունենալու։ Մինչև կերպարում չլինեք դուք, անգիտակցականը մոտիվացված չի լինի։ Ուստի պետք է պատկերացնել այն պատկերները, որով կուզենայիք ապրել։ Պետք չի պատկերացնել նյութական իրերը, որովհետև նյութական իրերն ու փողը պարզապես գործիքներ են երջանիկ լինելու համար։ Գործիքների մասին չի կարելի մտածել։ Երբ մարդը փորձում է գնդակով խփել դարպասին, որտեղ պետք է նա նայի։ Ոչ գնդակի վրա, ոչ էլ ոտքի։ Ուղեղը այնքան կատարյալ է կառուցված, որ ինքը կհաշվարկի։ Պետք է նայել այնտեղ, որտեղ գնդակը պետք է թռչի։ Պետք չէ նայել դարպասապահին, դուք նրան կփոխանցեք գնդակը։ Պետք է կամ աչքերով, կամ ներքին հայացքով, ձևացնելով, թե նայում եք մեկ այլ վայր, նայեք այնտեղ, որտեղ գնդակը պետք է թռչի։ Եվ միայն դրանից հետո ուղեղն ինքն կհաշվարկի, թե կոշիկի որ կետով, գնդակի որ կետին, ինչ անկյան տակ պետք է հարվածել։ Դեռ չկա այնպիսի համակարգիչ, որը կարող է այդ ամենը հաշվարկել գոլ խփելիս։ Երբ վազում եք, որտեղ պետք է նայեք։ Դուք պետք է նայեք մի քիչ առաջ և այնտեղ, որտեղ պետք է վազեք։ Ուղեղը ինքը կհաշվարկի, թե որտեղ պետք է դնի ոտքերը, ինչ ուժով։ Որտեղ պետք է նայել, երբ մեխ եք մխում։ Ոչ մեխին, ոչ ձեռքին, ոչ մուճին, այլ այն կետին, որտեղ պետք է մխեք։ Ոչ մի դեպքում մի նայեք խնդրի գոտիին։ Ոչ մի դեպքում մի շրջվեք և մի նայեք այն անդունդին, որի կողքով հեծանիվ եք վարում։ Պարզապես պետք է ինչ-որ տեղ գնալ, չի կարելի ինչ-որ տեղից գնալ։ Տիեզերքը հարուստ է և բազմաբնույթ, և պետք չէ մտածել, թե ինչպես է կյանքի կոչվելու նպատակը, տիեզերքը ինքը կընտրի ձեր համար ամենալավ տարբերակը, եթե դուք դրան արժանի եք։ Հետևաբար, մարդիկ, ովքեր գնում են իրենց նպատակին կրքոտ, երազող, չեն հիվանդանում։ Սա ոչ միայն նպատակին հասնելու ուղին է, այլև առողջության և մեր կյանքը երկարացնելու ուղին է։ Ուստի մենք երազում ենք մեր պատկերներով, մեր երազանքի պատկերներով։ Ես կցանկանայի այսպես, նկարում եք պատկերները և կախում եք պատից և ընտելանում։ Դա նման է ծննդյան օրվա։ Եթե դուք չեք հայտարարում, թե ինչ եք ուզում, ապա ձեզ կտան ցանկացած ավելորդ բան։ Պետք է հայտարարել։ Դուք մի կողմից նայում եք այս պատին, իսկ պատի մյուս կողմից ձեր ճակատագիրը նայում է ձեր պատկերված նկարներին։ Եվ երբ դուք արժանի եք, պատրաստ եք դրան և պատրաստվում եք ճիշտ օգտագործել այն, այսինքն ինքներդ ձեր համար, երբ այս աշխարհին տվել եք բավականաչափ, ապա այս աշխարհը այս նկարների օգնությամբ գիտի, թե ինչ վերադարձնել ձեզ։ Եթե մենք աստիճանաբար վերացնենք Երկրի զավթիչների կողմից ներդրված կործանարար սովորույթները մեր կյանքից, եթե հոգեպես հիշենք և լինենք մեր տոհմի հետ, և եթե ճիշտ երազենք, ապա մեզ մոտ ամեն ինչ լավ կլինի։ Մենք կգնանք աստվածային ճանապարհով և ինքներս կգործենք աստվածների պես։ Այս նոր տարում մաղթում եմ, որ դուք սովորեք ճիշտ երազել, այսինքն, որտեղ ձեր երազների գլխավոր հերոսը դուք եք։ Առողջություն, երջանկություն, բարություն և խաղաղություն։